Voskepar, dans le nord de l'Arménie à la frontière de l'Azerbaïdjan. Un village comme un autre? Non. Après avoir perdu l'Artsakh, le Karabakh, qu'occupe aujourd'hui l'Azerbaïdjan, les 120 000 Arméniens de cette région sont devenus des réfugiés en Arménie. Mais il y a aussi d'autres dangers qui règnent. L'Azerbaïdjan réclame une partie du sud pour faire un corridor dans le Sunnik, mais dans la région du Tavouch, au nord de l'Arménie, où l'on se trouve, tous les yeux sont briqués et sont braqués sur Voskepar, un village et des hauteurs que réclame l'Azerbaïdjan. Le Premier ministre Nikol Pachinian est venu, il a parlé avec la population qui devrait être évacuée. L'Arménie a-t-elle un autre choix? Ce sera la guerre ou la cession de villages entiers arméniens à l'Azerbaïdjan. Depuis Voskepar, Léo Nikolian. Գալիս է այդ քարտեզի վրա այդ խնդիրները դնում են ու գնում։ Հիմա ինձ ասա, Բաղանիսի ու Բաղանիս այգու մեջ, այստեղ որտեղ է ավարտվում այդ քանդակը։ Ես չեմ ուզում այրով։ Ասենք, չէ, ես գիտես ինչ եմ կադու, լսի ինչ է։ Մի խնդրում եմ էլի մի արեք։ Բարև ձեզ, Ստոպա Սաֆարյան, դուք գտնվում եք Voskepar, ինչ եք մտածում այս գյուղի աբական ոնց եք տեսնում? Այն ինչի մասին վերջնագիր է ներկայացրել Իլհամ Ալիևը այս տարվա ապրիլին, նշանակում է, որ կամ պատերազմով, կամ որևէ այլ եղանակով պիտի այս գյուղերը վերադարձվեն։ Հիմա հարցը հետևյալի մեջ է, ինչ ենք մենք պատրաստվում անել թույլ չտալու համար դա, որովհետև եթե այսպես ասած խաղաղ եղանակով դրանք վերադարձվեն, դրանց հետևանքները ոչ պակաս աղետալի են, քան այն հետևանքները, որոնք կարող են լինել ռազմական եղանակով այս գյուղերի նկատմամբ հարձակման դեպքում։ Իհարկե մենք հասկանում ենք, որ ռազմական եղանակով լուծման դեպքում պրոբլեմները կարող են ավելի շատ լինել, որովհետև խոսքը մարդկային կյանքերի մասին է, խոսքը տարածքների մասին է եւ այլն։ Բայց մի բան ակնհայտ է, որ մենք, ես տվյալ պարագայում խոսում եմ մենք, որովհետև ես ոչ թե երևանցի եմ, այլ ես ինքս ծնվել եմ, մեծացել եմ այս կողքի գյուղում, մեծացել եմ Voskepar-ի եւ իմ գյուղի միջանկյալ տարածքում, նաեւ այս գյուղում, ես չեմ կարող ուղղակի համակերպվել, որ հնարավոր է վերադարձ այն ճարտարապետությանը, որը եղել է Սովետական միության վերջին տարիներին եւ որի արդյունքում այս տարածքում այս գետի միջգետնյա հատվածում կամ մայրուղու հատվածում կորել է 300 մարդ անհետ մինչև այսօր եւ որի արդյունքում սպանվել են 10 ոստիկաններ, տարբեր մարդիկ։ Այս կտրվածքով մեր խնդիրն է հասկանալ, որ եթե մենք ունենք ճանապարհ A բանակցություններում պահանջ ներկայացնելու, ապա ո՞րն է մեր պահանջը։ Ես խոսում եմ մեր, ասելով ես նկատի ունեմ իմ եւ իմ շատ սիրելի եղբայրների, բարեկամների, հարազատների պահանջը Voskepar, Բաղանիս, Ոսկեվան, Գիրանց եւ Բերքաբեր գյուղերում եւ եթե մեզ թողնված է ռազմական ճանապարհ, ապա ինչ ենք անելու ռազմական ճանապարհի դեպքում։ Աշխարհը եւ Եվրոպան թեկուզ Էմանուել Մակրոն Ֆրանսիայի նախագահը, որ ասում է ես գողքին եմ Հայաստանում, բայց բացի սիրուն խոսքերը ինչ եք սպասում Ֆրանսիայից? Ես եթե իմանայի Էմանուել Մակրոնի համար որտեղ է սկսվում Հայաստանը կոնկրետ այս հատվածում, միգուցե կպատասխանեի, բայց քանի որ չգիտեմ Մակրոնի համար Հայաստանը սկսվում է 6-րդ դարի Աստվածածին եկեղեցուց, թե գետից այս կողմ կամ գետից այն կողմ, իմ պատասխանը դրան տարբեր կլինի։ Ես շատ գնահատում եմ Ֆրանսիայի աջակցությունը, բայց ես նաև ուզում եմ շատ իրատես լինեմ
եւ հասկանամ որտեղ են իմ պաշտպանության եղանակները եւ կոնկրետ որ երկիրը իմ պաշտպանության հարցում ինչա անելու որովհետեւ ես գնահատում եմ որ բազմաթիվ հարձակումների ժամանակ Ֆրանսիան դատապարտել է հարձակումները ես գնահատում եմ որ Ֆրանսիան պաշտպանական բարեփոխումների հարցում օգնում է եւ օգնել է Հայաստանին բայց ես վստահ չեմ որ Ֆրանսիայի այդ կամ որևէ այլ երկրի Հնդկաստանի, մյուսի կապ չունի Ռուսաստանի որևէ մեկի օգնության չափը բավարար է որ ես իմ հարազատների հետ ոսկեպար գյուղում պաշտպանեմ այն ինչը պատկանում է ինձ Ուրեմն կամ բادرազմ կամ բեցկա զիջել լավ եթե Չէ ես չասեցի կամ պատերազմ ես ասում եմ եթե բանակցությունների մասին է խոսքը ես զիջումներ կատարում բայց եթե զիջեն ոսկեպարը բա ոսկեպարից հետո ինչ եք զիջելու կարող է զիջել մինչև զիջել շարունակել զիջել որ բادرազմ չունենանք մենք բոլորս գիտենք որ զիջումները դրանով չեն ավարտվելու դրա համար այստեղ որևէ մեկը չի խոսում զիջումների մասին Որոշել է որ քո գյուղը այս ինչ մարդու ամբողջ աշխարհի Հայաստանի անկախացման հռչակագիր ես կեպարս հայերեն ասում որ տարածքով անկախացել Ամյասենք թե ներդրել մեզ մի բան տալիս է, ասենք որ Որ հարցեր Չէ, էդի տալիս է գիտես ինչ, էդի տալիս է ոնց որ Արցախում լաչինը տալիս Այս մի ճանապարհը փակում ես ու դու գնում ես ոչ գազի ճանապարհ ունես, ոչ միջազգային ճանապարհ ունես, քո Պարսկաստան, Վրաստան ճանապարհը կտրում ես թեկուզ մի մետր էլի Հայաստանի քարտեզը, Ռուսաստանի քարտեզը համաձայն ես հողեր տալու А при чем говоришь? Всё, ты причём тема погачին, всё Այս մարդ 20 թիվա բերեմ Ապեր դուք գործ ունեք Այս գյուղը ոնց կոմորոշված է թողեք մնա այդ գյուղը Գյուղը մի ապակոմորոշի Այս գյուղացիք իրենց դիրքորոշումը հայտնել Դրա համար արի այդ հարցեր Դրա համար ասում ենք Դրա համար Միրանջան մենք բան ցավը տանեմ դրա համար Մենք մեր դիրքորոշումը ասել ենք Թող գնա մտածի վարչապետը Կմտածի կասի Всё Չի մտածի արդեն մենք մեր դեպքում չլնենք էլի Վիզորյան Հայաստան չգիտեմ սովետի քարտեզ Դրա համար պետք չի պատմությունից խոսել ապրես ես էլ եմ այդ ասում պատմությունը որն է այս հողի վրա հայա չէ ավի Ինչով կարանք օգնենք Կարանք օգնենք ասպետ ջան Էլ պատմությունից խոսանք սենց անենք Մեր խնդիրն է Պետք չի մեր խնդիրն է որ ասեք եկել եք այս մարդը ծափեք ինչով կարանք օգնենք Կարամ ջուր բերեմ ախպեր պատմություն մի խոսացեք այդ պատմությունը իրար հենց խոսում եք իրար ջրաղացի ջուր լստել Պետք չի մարդու ականջիներ պետք չի պատմության մասին կարող ենք խոսել բայց այդ Պետք չի այսօր պետք չի այդ պատմությունը մեր դեմ այդ պատմությունը իրանց պետք չի ոչ մեկ պատմության վրա չի եղել էլի Կարում եք ձեռնդ ճար կամ օգնելու օգնեք այս մարդկանց Չէ ախպեր մեկ եք պատմությունից խոսացեք Եկա խոսացիք տվիք Պետք չի էսի ախպեր Այս մարդկանց հողնա եկել եմ ախպեր ասեմ ինչով կարամ օգնեմ ախպեր Ինչով կարաս դու օգնես Երևան Օգնի Պատմությունից մի խոսա ոչ մեկի ականջին պետք չի հասնից թե ես իմ որթավի գերեզման ունի եկել աստեղ բանվորություն արել մեռելը թաղել են վրե գրել են Դա եղավ իրանց Դե всё ուրեմն չկա տեսբան Բայց արի հաշվի հա Չկա հաշվի չենք առնում չկա տեսբան Հա հետ Հաշվի Եթե մարդիկ ուզում են հաշվի առնեն, თუ հաշվի առնեն մի բան Մենք Արցախ ենք կորցրել ու Հայաստանը քիչ-քիչ կորցնում ենք Առաջին հերթին հաշվի ենք առնում եք Նոր մնացած բաները Ես ուղղակի կընտրեմ շեկով գալիս է Ես ընկերներով Մասիսից եկել եմ ասում եմ ժողովուրդ ջան ես եկել եմ եթե դուք կռվում եք Ես ձեր հետ կռվում եմ մեռնում եմ Ինչ որոշում եք մենք ձեր հետ ենք եկեք ասեք ցավները տանեմ Հարցը նկարելը չի Պրոստը այս ժողովուրդն էլ չգիտի ինչ անի ամեն մեկը գալի մի բան ասում է Մեր հետ եկել է բայց այս մարդը հայ է Չասեցի հայա Ցավը տանեմ Ձեր ասելով որն է Թե պատրաստում ենք դուրս գալու։ Պատրաստում ենք պահելու Այդքան բան, կարճ կոնկրետ։ Ողու ջրի տերը մենք ենք։ Արի մի բան հասկանանք Ես որ քննարկում ենք Արի մի բան ասեմ Ես նույնիսկ մի վարքյան Ես նույնիսկ որ այս տարածքի տղա եմ իմ մանկություն անցել աստեղ Ես ինձ հիմա մի քիչ հյուր եմ զգում որովհետև ստերի ապրողն ու բերը քաշողը ստերի մարդն է Ես իրավունք չունեմ իրան գամ ասեմ սենց ենք անում սենց էս անա Լավ, ես
Ես ձերքում ես իրավունքից Չէ, եմ այստեղ ես կանգնել դա չեմ մեջ ասում, տան ուրիշ իմ բան որը է։ որին չեմ է ճանաչում կյանք։ Ցավը տանեմ։ Ես ուզում եմ ասեմ, ես եկել եմ այս մարդկանց լսեմ, որ իրանք ինձ ասեն մենք իրար հետ ինչ ենք անում։ Ուրեմն քննարկում եմ մեկ տարբերակ, տեր կանգնել հողի ջրին, այդքան բան։ այո։ Իսկ մնացածները Չէ, հիմա իրավական միազերներս բանն ենք ուզում Եղբայր, հասկանալ։ Մենք ուզում ենք հասկանալ Հա մի րոպե, ապերես դու որտեղ ես։ Հայաստանի Հանրապետությունը։ Դե մեր գյուղի դիրքորոշումը նա է, գյուղացիների դիրքորոշումը նա է։ Այդ դիրքորոշումը մենք հայտնել ենք վարչապետին, մենք սպասում ենք իր պատասխանին։ Որն է։ Որ հետ գնաց չկա, նահանջի տեղ չունենք, всё։ Շատ լավ է, բան։ Ցավն է Դե տանեմ, մի բան եկեք մի արեք, բան շո։ հասկանանք էլի։ Ես ուրիշ բան եմ Եթե ուզում։ դու- Խոսքս ընդհատվեց։ Խնդրում եմ Եթե մի դու հատ ուզում ես հարցը ասես Ալիևի ասած գյուղերը Հայաստանի սոցիալիստական հանրապետության մեջ մտել է թե չի մտել, այս մարդիկ ասում են չի մտել։ Ավելի լավ է Ցավոք չի մտել։ ավելի լավ է ես ասեմ իշխանության բառերով ասեմ, որ ասում է ամենաշատը ներքին Հա, ես էլ եմ ասել։ Այո, այս գյուղերը կեղծ գյուղեր են։ Լոժնի գյուղեր։ Բանի ենան դե նասիբիտան տիղո ես եղա կասեմ մերում դի խոթոնձել լա բաղասա փողելլա Ցավը տանեմ։ Դու ինձանից շատ տեսած կնես։ Ես հատուկ նայել եմ իրանց գերեզմանների տարեթիվերին։ Այնտեղ գյուղեր կա 20-րդ դարի այն կողմ չի գնում։ Սա ասել գիտեմ որ Խեյրմլին կեղծ գյուղ է եղել, սա ասել գիտեմ Քիզիլ Հաջլին ընդհանրապես արհեստական գյուղ է եղել, մի քանի տուն է եղել։ Միակը որ մի քիչ բնակեցված է եղել, սա բայց միևնույնն է։ Սա էլ 19-րդ դարից այն կողմ չի գնում։ Ընկեր, ի տարբերություն մենք ցած գիտենք մեր խոսքը մեր պատմությունը։ րոպե կներես անթատվաբնդերից, որ ասել է այս որ օրենքներ Սովետի քարտեզը, ուզես չուզես։ Սովետի քարտեզը ուզես չուզես խեք ասում, մենք սովետի մաս ենք։ Հիմա մեր բանը, մեր գրպանի փողը ռուբլի, հա։ Չէ, մի րոպե, եթե դու ինձ հիմա ավելի լավ բան Սովետի առաջարկես, անձնագիր ունե։ Չէ, ես քո հետևից գալիս եմ։ Դու ինձ ասա որ քարտեզով գնամ։ Քարտեզ ունենք իրավաբանորեն ճանաչված քարտեզ։ Որը։ Չեք իմանում։ Ախր այդ մեկ Բրյուսելներ, այդ մեկ Եվրոպաներ։ Ախպերոջ միտեղ չեմ եթում, ասա, եկել եմ ոսկե պար։ Դա դու ասա, էլի մենք էլ ենք դառնում։ Ուրեմն կա միջազգայինորեն 1920 թվականին Իրավարար վճռան։ հա Էդ է ասում։ հա Հայաստանն է բերել։ չէ նայ չէ էդի ճանաչել են միջազգային երկրները ճանաչել են իսկ այս մեկը կով բյուրո Ստալին բանի հետ նստել են երկու պետություն Աթաթուրքն ու բանը Լենինը որ սա աշխարհի կողմից չճանաչված պետություններ որոշել են որ դա իրանցն է հիմա մենք որով շարժվենք այն միջազգային երկրների ճանաչածը թե ճանաչենք այդ երկու հանցագործ պետությունների Հիմա ես քեզ մի հատ բան ասեմ։ Իսկ դու տեղյակ չէ ես։ ես փաստ եմ ասում եթե ես սխալ եմ ասում ասեք սխալ եմ Մի րոպե, մի րոպե։ Ես Դու կամ չենք ապեր, չէ, մի րոպե։ Ես երեխա էի 14-15 տարեկան Իմ քերին կոթի թորեմ։ Իմ քերին պատմում էր այն ժամանակ, դուք կոթի գյուղում եղել եք։ Կոթիից վերև դեպի Դասալահլի գյուղ կա։ Այդ Դասալահլին ու կոթի արանքում մի հատ մեծ սար կա։ Սարի գլխին մի հատ չքնախ 5-րդ դարի եկեղեցի կա, որը կապված է Գրիգոր Լուսավորիչի մասուկների հետ, Սուրբ Սարգիսը։ Չէ, հեռացավ շեղվանք։ Չէ, մի րոպե, սահմանի հարցին եմ գալու։ Որ ասում ես միջազգային, սովետական եւ այլն, լսեք, Հա, ես էլի ասում։ սովետական Իմ քերիս երջանկային շատակը, Իրանցը լսեք, իմ քերիս պատմում էր, որ 80 թվականին ու ես դա հիմա արդեն որ մեծացել եմ ուսումնասիրել եմ հաստատեց այդ բաները։ Մինչև 75 թիվ քարտեզ են ասում է բոլորը։ Այդ 75 թվի քարտեզի ճշտման ժամանակ մինչև 80 թվականը, մինչև եւ որ Դովեղում Վլադիմիր Մովսիսյանը հետ կբերեր Դովեղին պատկանող հողերը, այդ ժամանակ որի վրա եք հիմնվում։ Չէ՞ թող խոսեմ։ Ես իզես ասում եմ, սովետի ժամանակ անգամ այդ եկեղեցին թողնվել է Ադրբեջանի կազմի մեջ անարդար ձևով, ինչպես որ այս տարածքը եւ Գագամրոցը Գավառձինի մոտ։ Որպես ամրաշիրական դուք տեղյակ եք, որտեղ բանը թակավորական մեր գյուղը Ոսկեպառը եւ Ոսկեվանը ունեն հանդամած, որոնք կոչվում են թակավորանիստ։